Երկրին այսօրի հարցազրույցի ժամն է։ Իհարկե ուշադրության կենտրոնում ենք պահում Արցախում իրավիճակը, Բերձորի միջանցքին վերաբերող գործընթացները, այս ամենի շուրջ աշխարհակահաղաղական կենտրոններից արձագանքն ու Հայաստանում քննարկումները։ Այս րոպեներին մեր հեռուստատաղավարում հյուրընկալել եմ Երևանի պետական համալսարանի դոցենտ, համախմբում նախաձեռնության անդամ Մենուա Սողոմոնյանին։ Բարի երեկո, պարոն Սողոմոնյան։ Բարի ձեզ։ Նախ եկեք սկսենք Ավետիք Չալաբյանն ուղված մեղադրանքով քրեական գործի արդեն դատաքննության փուլին անդրադարձով, դուք այդտեղ դատարանի նիստում, դատարանի դալիճում ներկա եք եղել, հետևել եք, արդեն որերորդ օրն է ընթանում են նիստերը, հետևում եք այդ նիստերին, այդ ընթացքին ինչ գնահատական կտաք և ինչ ակնկալիքներ այդտեղից կան։ Այո, ի միջայլոց ձեր նշած թեման հենց առնչվում են նրան, այն ինչ որ տեղի ունենում Արցախին, դրանք անուղակի կապ ունեն և ընթացքում առիթ լինելու դեպքում կանդրադառնանք նաև դրան։ Այո, Ավետիք Չալաբյանը քանիցս հայտարել ենք այդ մասին, քաղաքական հալածանքների հետապնդումների են ենթարկվում և դատարանի դահլիճում գտնվելը և դատական պրոցեսին հետևելը ամեն օր տալիս է ինձ այդ համոզմունքը, որովհետև կալանքի վերաբերյալ, նրա նկատմամբ խափանման միջոց, օրինակ կալանք կիրառել, չկիրառել հարցի վերաբերյալ, քրեական գործի ապացույցների վերաբերյալ, թույլատրելի է ապացույցը, թե թույլատրելի չէ ապացույցը, այդ տարը և տարբեր մնացած բաների վերաբերյալ, մնացած հարցերի վերաբերյալ, պաշտպանները, օրինակ, հա, պաշտպանական կողմը ներկայացնում են հիմնավոր փաստարկներ, ցույց տալով, որ դրանք բխում են օրենսգրքերից, օրենքից, հա, քրեական դատավարության օրենսգրքից և այլն, ցույց տալով նաև նախադեպեր, որ դրանց վերաբերյալ կայացված է դուժո բանի, հա, այսպես մեղադրյալի օկտին, հա, որոշումներ, դատավորը որևիցե պատճառաբանություններ չի բերում, լսում է այդ ամեն ինչը, որևիցե պատճառաբանություններ չի բերում և ի վնաս Ավետիք Չալաբյանի կայացնում է ուրեմն որոշումներ։ Պատճառաբանություններ չի բերում, պատճառաբանություն ունեք, չի հակադարձում։ Այո, չի հակադարձում, այո, չի հակադարձում օրենքին հղում տալով։ Օրինակ 3 մեղադրող կողմը, նույնիսկ մեղադրող կողմը, դատախազությունը առաջարկեց, որպեսզի խափանման միջոց կիրառվի գրավադրումը, պաշտպանական կողմն էլ ասաց, որ միջնորդեց, որպեսզի կիրառվի երաշխավորությունը, բայց դատարանը մեղադրող կողմից ավելի ծանր, հա, այսպես ասած, մեղադրող կողմի առաջարկից ավելի ծանր որոշում կայացրեց, նորից կալանք կիրառեց, կալանք կիրառեց։ Այսինքն նույնիսկ երբ որ դատախազությունն ասում է եկեք գրավ դնենք, հա, դատարանը փաստորեն կալանավորեց։ Դա խոսում է այն մասին, իսկ այսօրվա դատական նիստում հենց ապացույցների վերաբերյալ է, այ գաղտնալսված ձայնագրությունը որպես ապացույց, երբ որ ասում են չկա դրա աղբյուրը, հակադարձում են, որ աղբյուրը համացանցն է, այսինքն բայց համացանցում ինչ որ մեկը պետքա դրած լինի, հետ այդ ինչ որ մեկը չկա, հա, եւ գաղտնալսված ձայնագրությունը ըստ օրենքի չի հանդիսանում որպես օրինական ապացույց։ Բայց դատարանը նորից գտնվեց շակերտավոր իր բարձության վրա և ավելորդ է արդեն ասել, որ կոնկրետ այս դատավորը, մնացական Մարտիրոսյանը, անմիջաբար կատարում է Նիկոլ Փաշինյանի պատվերը մեկուսացնելու Ավետիք Չալաբյանին։ Պատճառը հետևյալն է, որ նա դրանով ցանկանում է Ավետիք Չալաբյանին հեռացնել քաղաքական ասպարեզից, նրա առողջությանը ծանր վնաս պատճառելու գնով, որովհետև Ավետիք Չալաբյանը ունի առողջական լուրջ խնդիրներ, զարկերակային ճնշումը 170-ի է հասնում, և այս պայմաններում մարդուն կալանավորել և կալանքի տակ պահել նրա առողջությանը վնաս է տալիս շատ մեծ։ Եվ մանավանդ մենք գիտենք, որ վերջին շրջանում ինչեր են տեղի ունենում կալանավորված դալիճում, Արմեն Գրիգորյանը մահացավ, այլ Աղվան Հովսեփյանի առողջության հետ կապված պրոբլեմներ կա, այսինքն մարդուն պատժում են նրա առողջությանը վնաս հասցնելու գնով, ցանկանալով դրանով պարզապես ազատվել քաղաքական մրցակիցներից, այն էլ այն դեպքում, երբ Ավետիք Չալաբյանի օրակարգը, այն թեմաները, որի մասին Ավետիք Չալաբյանը խոսում է, դրանք գերազանցապես վերաբերում են անվտանգային ռազմական Արցախի հարցի հետ կապված թեմաներին։ Այսինքն մարդը, օրինակ, հա, հանդես է գալիս, ինչպես անել, որպեսզի բարձրացնել Հայաստանի պաշտպանունակությունը, մասնագիտական գնահատականներով է հանդես գալիս, և դրան ոչ մի առարկություն բնականաբար չեն կարող ներկայացնել, չեն կարող Ավետիք Չալաբյանի հետ կապված ասել ինչ որ պիտակավորումներ տալ, իբր նա թալանել է եւ այլն, այդպիսի բաներ չունենալու, այս ստիպված մարդուն առողջությանը վնաս հասցնելու գնով
հերաշտում են քաղաքական ասպարեզից, ազդարարելով, որ ցանկացած նոր ուժի մուտքը քաղաքական ասպարեզ պատժվելու է գործող իշխանությունների կողմից։ Դատական նիստի ընթացքին այս դատականության դատալսումների դուք հետևելով լավ ի վերջո ինչ ակնկալիք դուք կարող եք ունենալ։ Ակնկալիքներս բավական հորետեսական են, առանց չափազանցնելու եմ ասում, կարող է նաև, եթե անգամ կիրառվի վճիռ, որով պատիժը կլինի անգամ այդ հանցակազմի նախատեսված պատժից ավելին, հա, օրինակ, չգիտեմ, ենթադրենք այս հանցակազմով, ասենք նախատեսված է 1 տարվա, օրինակ, ասենք, բան, ազատազրկում, չէ՞։ Եթե անգամ, չգիտեմ, 4 տարվա ազատազրկում էլ տա, ու որևիցե բանով չպարզաբանվի, չբացատրվի, այսինքն այնքան ամենաթող վիճակ է, այնքան բարձի թողի իրավիճակ է, այնքան անպատժելի իրավիճակ է, որ պարզապես ոչ մի լավ բան, ոչ մի դրական ազդակ չկա եւ ոչինչ դրական չենք կարող հուսալ։ Այնպես որ պետք է սա մեզ պետք է տա մղում, որպեսզի այս իշխանություններին հերացնենք։ Այս է միակ տարբերակը, որ այս ապօրինությունները, որ յուրաքանչյուրիս հետ կարող են տեղի ունենալ, սա կլասիկ դասական բռնաճնշումներ են, որ տեղի են ունենում մարդկանց նկատմամբ։ Հիմա այս պահին առաջին հերթին թիրախիտակ են հանրային այսպես մեծ մասշտաբի գործեր իրականացնող մարդիկ, հա, հանրային նշանակություն ունեցող մարդիկ, հետո հետագայում կամաց-կամաց այդ շեմը կիշնի եւ ցանկացած ոք 37 թիվը կգա մի խոսքով, էս է ասածս։ Դուք բարձի թողի վիճակի մասին եք խոսում եւ հենց ներկայիս իշխանությունների քաղաքականության շնորհիվ, ինչպես ասում են ընդդիմախոսները, բարձի թողի վիճակը նաեւ մեր անվտանգային ոլորտում, կարևորագույն ոլորտում։ Հիմա այժմ շատ մեծ մտավախություններ կան Արցախի հետ կապված, նամանավանդ Բերձորի Միջանցքի մասին է խոսքը։ Նախ քննարկենք, թե դուք ինչ եք նկատում Արցախում, ինչ է տեղի ունենում ներկայում այդ գործընթացները, նաև սահմանին իրադրությունը, սա ինչի մասին է խոսում։ Եկեք նկատենք, որ սա թվով 4-րդ, կարծեմ 4-րդ, այսպես եթե չեմ սխալվում, համենայն դեպս առաջի սրացումը չէ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո։ Մեծ Արցախում ամենամասշտաբայինն է։ Ամենամասշտաբայինն է, այո, չհաշված հենց պատերազմից հետո այդ դրանից անմիջապես հաջորդող դեպքերը եւս մեկ այսպես լուրջ սրացում տեղի ունեցավ մարտին, երբ որ Փարուխ գյուղը գրավվեց, հա, քարագլուխ բարձունքի մի մասին տիրացան։ Ամեն ինչ այսպես ասած տրամաբանության մեջ է։ Տրամաբանությունը կայանում է հետեւյալում։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունները ցանկանում են պարզապես փակել այս հարցը, Արցախի հարցը, այսինքն նրանց համար ընդհանրապես այս հարցը գոյություն չունի, եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հայտարարություններն էլ, երբ որ նայում են, կարծես մի 3-րդ, 4-րդ երկրի մասին լինի խոսքը Արցախի հետ կապված հարցի։ Այս նախորդին Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում ասում էր, որ հստակ կետեր կան նույն նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունից բխող, որոնք որ Ադրբեջանը չի կատարում, 3 կետեր նշում, եթե դուք հիշեք։ Այո, խոսքը ասում է նրա մասին է, որ Ադրբեջանը պետք է ճանաչի Լեռնային Ղարաբաղը որպես սուբյեկտ, որպես այդպեսին Լեռնային Ղարաբաղը որպես միավոր։ Միավոր, այո, պետք է ճանաչի։ Շատ լավ, գիտեք, այդ պետքերը պետք է տակը հիմք ունենան։ Այսինքն, եթե ասում եմ պետք է ճանաչի, ինքը ինչ գործիքով պետք է Ադրբեջանի ստիպի, որ ճանաչի Ադրբեջանը։ Ինքը ինչի վրա է հույսը դնում այն պայմաններում։ Երակոմ փաստաթղթի, որի կետերը ըստ Նիկոլ Փաշինյանի հայկական կողմը կատարել է, Ադրբեջանը իր կետերը չի կատարել։ Չի կատարել։ Մենք Ադրբեջանին առաջին անգամն է, որ տեսնում ենք իր պարտավորությունները չկատարելիս։ Երբ որ Ադրբեջանը չի կատարում իր պարտավորությունները, նույն փաստաթղթով սահմանված պարտավորությունները, հա, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ սահմանված, իսկ Հայաստանի Հանրապետությունը գերակատարում է դրանք, ավելի քան կատարում է, օրինակ, այդ նույն փաստաթղթով, նոյեմբերի 9-ի փաստաթղթով սահմանված չէ, չէ՞, որ մենք պետք է Սանասարի ու Կովսականի հատվածում զորքերը տանկ ենքան հետ բերենք, որ Գորիս կապան Մայրուղի ու առանձին հատվածներ հայտնվեն ադրբեջանցիների զգողության տակ։ Չկար, բայց մենք արել ենք, այսինքն ավելին ենք արել։ Այն պարագայում, երբ որ ադրբեջանցիները գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա, այն պարագայում, երբ որ մեր ռազմագերիներին չեն վերադարձնում ու բազմաթիվ այլ պարտավորություններ, որ Ադրբեջանը չի կատարում, մենք տեսնում ենք հայկական կողմը, Հայաստանի իշխանությունները գերակատարում են
սահմանված այսպես պարտավորությունները։ Այսինքն ակնհայտ զիջողական, ակնհայտ պարտվողական ուղեգից են որդեգրել եւ երեկվա հայտարարությունն էլ մի խայտառակ հայտարարություն էր այն մասին, որ ադրբեջանցիները ազատ են, կարող են մտնել Հայաստան, որ մաքսակետից որ կուզեն։ Այսինքն ինչ դուք պատկերացնում եք, այսինքն հայկական որևիցե ֆիզիկական անձ կամ իրավաբանական անձ կարող է օրինակ այդ նույն ազատությամ մտնել Ադրբեջան, Ադրբեջանի տարածքի միջով գնալ։ Բնականաբար այդպես չէ։ Այսինքն եւ նաեւ հայտարարում է, որ այսպես հպարտությամբ, հա, որ հայտարարում ենք, որ Արցախում Հայաստանի Հանրապետության ոչ մի քաղաքացի զինծառայող չկա այլևս։ Այսինքն անվտանգային առումով Հայաստանի Հանրապետությունը ձեռքերը լվացել է ադրբեջանցիների։ Կարծես այդ հայտարարության հասցեագիր Լսարյանը Հայաստանում չէ, այդպես ես մենք հասկանում ենք։ Հա, այսինքն մենք գործ չունենք, հա, այսպես ասած, այդ հարցից, թե հիմա ինչ կլինի, ու այստեղ է ամենաահավորը, որ այսպեսով մենք բոլոր առումներով հետ ենք կանգնում, մենք ասածը Հայաստանի Հանրապետությունը իդեմս նրա իշխանությունների, այսօրվա տխրա արչակ իշխանությունների ետ է կանգնում բոլոր պարտավորություններից, բոլոր անգամ բարոյական պարտավորություններից է հետ կանգնում, մի բան են, այսպես թմբկահարում, փող ենք տալիս, իրանց համար միայն դա այսպես բան ունի, այո, արժեք ունի փողի հետ կապված, այն էլ այդ հարցին էլ է պետք անդրադառնալ ժամանակին, երբ որ Հայաստանի Հանրապետությունը այդքան գումարները ծախսում էր անվտանգության համար, այդ փողերը, որ ասում ենք, որ աննախադեպ է, որ Արցախին տալիս ենք, այդ ինչի հաշվին է տեղի ունենում այդ փողերի տրամադրումը, հա, այդ հարցը մի կողմ թողնենք, եւ այս է, այսինքն փաստորեն որևիցե պարտավորություն չստանձնելով Արցախի անվտանգությունը ապահովելու հարցում, անգամ Հայաստանի Հանրապետություն սլակները ուղում է ուր դեպի խաղաղապահները, խաղաղապահ կոնտինգենտը, նպատակ ունենալով փաստորեն հեղինակազրկել Ռուսաստանի ներկայությունը այստեղ, հեղինակազրկել Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակցին, ինչը ում օգտին է այս տարածաշրջանում Ռուսաստանի հակառակորդ մյուս գերտերության, տարածաշրջանային գերտերության Թուրքիայի մասին։ Ադրբեջանի կողմից վերջին սրացումները արվում են ըստ էության Էրդողանի եւ Պուտինի Սոչիի հանդիպման նախորեին, որով փաստորեն լրացուցիչ խաղակարտ է ստանում Էրդողանը, ինչ որ ինչ-ինչ պահանջներ դնելու։ Շատ վերլուծաբաներ էլ նշում են, որ որևէ բանակցային գործընթացի մեկնարկի կամ նմանատիպ հանդիպումից առաջ լինի հայ-ադրբեջանական ֆորմատում, այդ ձևաչափում, թե ավելի լայն ֆորմատներում, ավելի բարձր մակարդակներում, ավելի խոշոր տերությունների միջև, ինչպես Թուրքիան եւ Ռուսաստանը, դրանից առաջ Ադրբեջանը ինչ-ինչ սադրանքների է դիմել։ Այո, դա առաջին անգամ է, չէ՞, այսինքն մենք պետք է արդեն անգիրարած լինենք թուրք-ադրբեջանական դիվանագիտությունը, այդ RF3 դիվանագիտությունը, որ նրանք այո այդպիսի իրավիճակներ են ստեղծում, սեղմում են, այսպես ասած, որից հետո արդեն սկսում են բանակցել։ Ինչ կարող են սակարկել Մոսկվայից։ Նպատակը, իրենց նպատակը, Թուրքիայի, Ադրբեջանի նպատակը իրար այսպես միանալն է, այսինքն Հայաստանի Հանրապետության ինչ-ինչ տարածքներով, ըստեյության առաջին հերթին Սյունիքի մարզով Ադրբեջանի սուվերեն ենթակայության տակ միջանցքն է, որովհետև նրանք դա փաստարկում են հետևյալով. Ռուսաստանը Վլադիմիր Պուտինի, իդեմս Վլադիմիր Պուտինի կարող է այդ հավանությունը տա նման միջանցքի։ Նրանք դրան են ձգտում շանտաժի։ Ռուսաստանը այստեղ հանդես է գալիս որպես միջնորդ կողմ, մենք դա չմոռանանք։ Հա, Ռուսաստանի ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի, ոչ առավելովս Թուրքիայի շահերից։ Բնականաբար, բայց գիտեք ինչ կա, նրանք այդ հարցը անելով, այդ պահանջը դնելով Ռուսաստանին նաև ասում են հետևյալը։ Գիտեք ինչ կա, Երևանը կողմ է, Երևանը դեմ չէ, որ այդ միջանցքը օրինակ լինի։ Գուցե Երևանը դեռևս բացահայտ չի արտահայտում այդ մասին։ Բայց ըստ էության մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունների համար իրենք այսպիսի միած սկզբունք ունեն, որ գերտերությունները ինչ որ կպայմանավորվեն անգամ Հայաստանի շուրջ, իրենք նորմալ են դրան վերաբերվում, այսինքն ցանկացած մի կետ, որը որ համաձայնության կհասնեն, օրինակ ասենք Ռուսաստանը, Թուրքիան, ու հիմնականում Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը, Իրանը, հա, որևէ կետի վերաբերյալ համաձայնությունը, կոնսենսուսը Հայաստանի համար նորմալ է, այսինքն մենք մեր կենսական շահերը առաջ տանելու այսպես բան չենք տեսնում։ Եվ հետևապես այստեղ էլ իրենք շատ հանգիստ կարող են այդ տրամաբանությանն էլ համաձայնել,
Եվ թուրքերն էլ ասեն, եթե ձեր իշխանությունները, օրինակ, այսպես ասած, կողմ են։ Գիտեք ինչի եմ ես ամեն ինչ ասում, սա կարող է մի տեսակ մեր կապարանոցել հնչել, ասել, որ այդպիսի արտահայտություն, օրինակ, մեր իշխանությունները դեռևս չեն անում։ Բայց երբ որ վերելուցում ես նրանց քայլերն ու նրանց հայտարարությունները, ամեն գնով խաղաղության օրակարգը այսպես առաջ տանելու, հա, երբ որ քո թշնամին քեզ քո խաղաղության գինը ասում է որն է, հա, թուրքը ասում է, չէ՞, որն է քո խաղաղության գինը, ասում է Արցախը ընդհանրապես որպես պետական միավոր կազմալուծի, ռազմական բաղադրիչը Արցախից հանի եւ տուր ինձ Միջանցք։ Այդ դեպքում դու կլինես, դու կապրես խաղաղ։ Մենք այս ու հայկական կողմն էլ ասում է, Նիկոլ Փաշինյանն է ասում, ասում է, ես պետք է հետևականորեն տանեմ խաղաղության։ Այն պարագայում է դա ասում, երբ որ ռազմական ծախսեր չի կատարվում, երբ որ ռազմական պաշտպանունակությունը չի բարձրացվում, ռազմական արդյունաբերության կոմիտեից գումարները հետ են գալիս պետական բյուջե։ Այսինքն մենք տեսնում ենք, որ պաշտպանունակություն չի բարձրացնում, չի հզորանում, եւ ասում են խաղաղություն են բերելու, հետեւապես ո՞նց է բերելու, զիջելով է բերելու։ Իսկ ի՞նչն է զիջելու, ինչ որ պահանջում են, պահանջում են ի՞նչ, պահանջում են Միջանց, պահանջում են Ղարաբաղի պետականության ապա մոնտաժում։ Պարոն Սողոմոնյան, ձեզ կարող են հակադարձել իշխանական շրջանակներից, ասելով, որ Միջանց ձևակերպման վերաբերյալ բազմիցս հայտարարություններ են արվել Փաշինյանական թիմից եւ ասվել է, որ Միջանցքը ընդունելի չէ, այդ դրամաբանությունը ընդունելի չէ։ Խոսքը գնում է միայն ճանապարհի դրամադրմանը Ադրբեջանի ըստ երևույթի, որը կվերահսկվի դարձյալ Հայաստանի կողմից։ Հիմա դուք ինչի հիման վրա եք մեղադրում, որ ամեն դեպքում Միջանցքի դրամաբանությունը կարող է գործել, այսինքն կարող է պարտադրվել Հայաստանին։ Ես ասացի, որ Հայաստանը իր կենսական շահերի համար կռիվ չի տալիս, եւ միևնույն ժամանակ վարչապետ ասում է, ես դիվանագիտական ճանապարհով եմ հասնելու խաղաղության, եւ միևնույն ժամանակ թուրք-ադրբեջանական տանդեմը ներկայացնում է մեզ համար անընդունելի պահանջներ որպես խաղաղության գին։ Այսինքն ըստ ձեզ որոշակի գործընթացներ են գնում, որոնք ոչ այդ պաշտոնական հայտարարություններից մի կողմ են կուլիսներում։ Իհարկե, իհարկե, օրինակ ասենք, չգիտեմ, մենք ներս վերջին մի երկու տարվա պատմությունը մեզ ցույց է տալիս, որ այն ինչ որ հայտարարում է օրինակ վարչապետը եւ հետո ինչ որ տեղի է ունենում, մենք տեսնում ենք, որ լրիվ տարբեր բաներ են այստեղ տեղի ունենում։ Այսինքն ինքը մի բան ասում է, ասում է Հայաստանի դիրքորոշումը սա է, մենք սրանից հետ չենք կանգնելու, հետո գալիս են կանգնում ենք փաստի առաջ, հետո ինքը սկսում է արդեն արդարանալ, ասում է սա է մեղավոր, նա է մեղավոր, Ռուսաստանն է մեղավոր, գլխավոր շտաբն է մեղավոր, այսինքն իր վրայից բոլոր բաները գցում է, օրինակ 44-օրյա պատերազմ, 44-օրյա պատերազմ, չէ՞, ենթադրենք։ Մինչև այդ ինքը ինչ էր ասում, ասում է Հայաստանի բանակը տարածաշրջանի ամենաուժեղ բանակն է, որ անգամ թուրք-ադրբեջանական, հա, հուլիսյան 20 թվի հուլիսի դեպքերից հետո Տավուշյան դեպքերից հետո ծնկ Տավուշյան դեպքերից հետո այո ծնկի բերեց, մենք էսպես, մենք էսպես, մենք էսպես, հետո երբ որ 44-օրյա պատերազմի արդյունքում ասենք հայտնվեցինք այս իրավիճակի առաջ, ինքը ինչ ասեց, ասեց, բա դե գիտեք ինչ կա, ես հո մեղավոր չեմ, Գենշտաբը իր խնդիրներն ուներ, անվտանգային ճարտարապետությունը այնպիսիներ, որ Հայաստանի օգտին չէր, եւ այլն եւ այլն։ Հիմա այսպես էլ կարող է ասել, որ ես, այո, մենք հետևողականորեն առաջ ենք տանում ոչ միջանցքային դրամաբանությունը, որ մենք միջանցք չենք տալու, բայց ստեղծվեց իրավիճակ, ինքը շատ լավ, շատ գեղեցիկ, շատ հասկանալի, այսպես ճակերտավոր ասեմ, այս ամեն ինչի պատասխանը կտա։ Մի այլ Միջանցքի, նախ Բերձորի Միջանցքի մասին է հիմա շատ խոսվում, Ադրբեջան ակնհայտորեն պահանջում է այդ Միջանցքը, որ իր վերահսկողության դրամադրվի, անգամ եթե դա ձևակերպի որպես նոր ալենտրանքային ճանապարհ, որը ըստ երևույթի նախ ադրբեջանցիներն են իրենց ուժերով կառուցել, երկրորդը այդպես պաշտպանված չէ, ինչպես ներկայիս Բերձորի Միջանցքի այդ ճանապարհը, եւ ըստ երևույթի կվերահսկվի դարձյալ իրենց կողմից, ադրբեջանցիների կողմից։ Հիմա այդ Միջանցքը լավ, եթե Ադրբեջանը պնդում է, որ պետք է տակ, պետք է ճանապարհը փոխվի, Հայաստանից մենք չենք հասկանում, ի վերջո ներկայիս իշխանությունները ինչ են ասում, են որ չէ, մենք դեռ ըստ պայմանավորվածության, ըստ Երակոմ հայտարարության դրան պետք է անդրադարձ լիներ 3 տարվա ընթացքում, մշակվեր ինչ-ինչ սխեմա, թե ինչպես պետք է գործեին, ի վերջո հանձնաժողովներ կազմվեին, հայկական կողմը, որը ճանապարհի փոփոխության դեռևս հավանություն չի տվել։ Դա ասում է պաշտոնական Երևանը իդեմս Նիկոլ Փաշինյանին, այդպես չէ։ Այո, այդպես է։ Եվ այդ ճանապարհը երբանից է սկսել կառուցվել։ Ինչ որ ժամանակ առաջվանից է սկսել, չէ՞, կառուցվել։
հայկական կողմը, Հայաստանի Հանրապետության իշխանությունները, պաշտոնական Երևանը տեղյակ չէին, որ ճանապարհ է կառուցվում ադրբեջանցիների կողմից։ Օրինակ, եթե անգամ հավատանք իրենց, որ իրենք այդ հարցում պայմանավորվածություններ չեն ունեցել, բա չեն տեսել, որ այդպիսի բան է տեղի ունենում։ Չեն ենթադրել, սա ինչ ճանապարհ է, ինչի համար է կառուցվում, ով պետք է անցնի այս ճանապարհով, ռիսկեր չեն գնահատել, որի վերջում այս ճանապարհը կառուցվելու վերջում կարող է խնդիրներ ծագել, կարող են փաստի առաջ կանգնել, կարող է Բերձորի, Աղավնոյի, Սուսի, ասենք, բնակչության համար կոնկրետ խնդիրներ ստեղծվել։ Այս քայլերի առնչությամբ ինչի հանրությանը տեղեկություն չեն տվել, որ այսպիսի ռիսկեր կան, այսպիսի բաներ են տեղի ունենում, հա՞։ Դրա մասին խոսում էր ընդդիմադիր դաշտը որպես կանոն, եւ խոսում էր այս գարնանային այդ բողոքի ակցիաների հանրավակների ընթացքում։ Այո, այո, որովհետեւ ժողովրդի կողմից բարձրաձայնված ահազանգերի արդյունքում։ Եւ ինքն էլ ինչ էր ասում հունիսի 27-ի իր տխրահարչակ ասուլիսի ժամանակ։ Ասած, որ լղիմի, նախկին լղիմի տարածքից դուրս գտնվող ցանկացած բնակավայր, բայց իհարկե պետք է վերադարձվի Ադրբեջանին։ Այսինքն, տեսեք, նույնիսկ նոյեմբերի 9-ի համաձայնագրի մեջ էլ այսպիսի բան չկա նշված, բայց ինքը դա ասում է, այսինքն ինքը ունի բանավոր պայմանավորվածություններ բազմաթիվ հարցերի վերաբերյալ։ Որոշ հանձնարարություններ կամ հանձնառություններ այդ պայմանավորվածությունների արդյունքում նա կատարում է, որոշի հետ կապված չի կատարում, որպեսզի վարկանիշը չընկնի, հետո ստեղծվում է իրավիճակ, այդպիսի սրացումներ ռազմական եւ այլն, վախի մթնոլորտ է սերմանվում, ի վերջո փրկողի, փրկչի, փրկելու անվան տակ արվում է հերթական զիջումը։ Հատուկ հանձնարարությունների գծով դեսպանը Էդմոն Մարուկյանը այժմ մեղադրում է ընդդիմությանը, որ տեսեք, ինչպես ինքներ գրել, հիմա գոհ է կային ինչ-որ տեղի ունենում, այսինքն ակնարկելով, որ բողոքի ակցիաների ժամանակահատվածում արված եւ բարձրաձայնված խնդիրները օգնել են Ադրբեջանին լեգիտիմացնելու իր ներկայիս ագրեսիվությունը։ Ցավում եմ, որ Էդմոն Մարուկյանը այդպիսի արտահայտություն է արել, կարելի է Էդմոն Մարուկյանին հետևապես առաջարկել, կարծեմ ինքն էլ Սահմանադրության հանձնաժողովի նոր Սահմանադրության։ Կարելի է առաջարկել ընդհանրապես ընդդիմության ինստիտուտը հանել, վերացնել եւ հանգիստ կառավարել։ Այսինքն, եթե այս խնդրումների պատճառը ընդդիմությունն է, այս ամեն ինչի պատճառը, ապա առաջարկում ենք ընդդիմության ինստիտուտը ընդհանրապես վերացնել, արգելել բոլոր կուսակցությունները, քաղաքացիական պայմանագրի մեկ կուսակցությամբ բան ունենալ, այսպես եւ հանգիստ կառավարել եւ Հայաստանը դարձնել անվտանգ, շեն, զարգացող, գեղեցիկ մի երկիր։ Այսպես կարող եմ արձագանքել։ Դուք կարճ արձագանքեցիք։ Եվ վերջին հարցը, պարոն Սողոմոնյան, վերաբերում է լավ ներքին քաղաքական գործընթացների, դե պարզ է, հիմա ամառ է, արձակուրդային շրջան է, նամանանտ եղանակային պայմաններից ելնելով որոշակի ակտիվություն, փողոցային ակտիվություն չկա։ Դուք ինչպես եք տեսնում, ինչպես կարող է շարունակվել, այսինքն ինչպես եթե դուք մասնակից եք այդ շարժումներին, կուսակցության անդամ եք, 5165 շարժման անդամ եք, ինչպես պետք է շարունակել պայքարը եւ կշարունակվի այն թե ոչ։ Ես կարծում եմ, ընդդիմությանն էլ է, նաեւ մի հավելում, ընդդիմությանն էլ որոշակի մեղադրանքներին հնչում ոչ իշխանական կողմից, այլ նաեւ այն քաղաքացիներից, որոնք ոչ պահանջում են բավական ակտիվություն եւ որոշակի հարցերի լուծում, նաեւ ինչու՞ չէ, դիտարկում են իշխանության եւ ընդդիմության ինչ-ինչ մի սեղանի շուրջ նստել, գուցե եւ։ Ված չէ, որ ընդդիմությանը մեղադրում են եւ ված չէ, որ ընդդիմությանը քննադատում են, եւ պետք է այդ քննադատություններին ականջալուր լինել։ Եվ բոլոր իշխանություններ ժամանակին Հայաստանում հենց պատճառը դա է եղել, որ հանրության ներսի ձայնին ականջալուր չեն եղել եւ չեն իմացել փաստորեն ներքևում ինչ է տեղի ունենում։ Եվ հիմա կարծում եմ, որ պետք է այդ բոլոր քննադատությունները, բողոքները լսել, բոլոր առաջարկությունները հավաքել եւ փոխել, որոշակի փոփոխություններ կատարել, մարտավարական փոփոխություններ դրանք կլինեն, այսպես անգլերեն խոսք կա մեսեջինգի հետ կապված ուղերձների փոփոխություն կարող է լինել եւ այլն կամ ցանկացած տիպի, հա, այնպես որ անհրաժեշտ է անպայման հանրության կարծիքը հավաքել, մոնիտորինգ իրականացնել, որ պայմաններում, ինչ առաջարկների դեպքում, ինչպիսի դեմքերի դեպքում մարդիկ ավելի վստահությամբ կգան, եւ որովհետեւ
ակնհայտ է, որ ժողովրդի շրջանում պահանջը կա, իշխանապահության պահանջը ակնհայտ կա եւ դարձյալ ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի երբեք իշխանություն չի փոխվել եւ երբ որ իշխանությունը կհայտարարի արտահերտ ընտրությունների մասին կնշանակի որ ինքը արդեն պատրաստ է եւ ինքը վարչական ռեսուրս է կիրառում ոչ ընտրությունների միջոցով ես չեմ հավատում որ իշխանություն կփոխվի Հայաստանում որովհետեւ երբ որ դիտարկում ենք ներքաղաքական բոլոր գործընթացները ու ամենա այսպես թարմ օրինակը վերջին 1 տարվա ընթացքում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների գործընթացը տեսնում ենք չէ ինչքան բռնաճնշումներ են լինում ռեպրեսիաներ են լինում այսինքն այս իշխանությունները այս իշխող քաղաքական ուժինքը երբեք պատրաստ չի օրինական նորմալ խաղաղ գործընթացով զիջել իշխանությունը հետեւապես դա իշխանության իշխանապահության գործընթացը պետք է կատարվի ոչ թե ասեմ պետք է լի խաղաղ կատարվի բայց ոչ ընտրությունների միջոցով պետք է կատարվի այդպես ասում էի դեպ նաև նախորդ իշխանությունների հասցեին ահա ոչ ընտրությունների միջոցով հնարավոր չէ փոխել իշխանության դե պրակտիկան ցավոք սրտի է դա ցույց տալիս Հայաստանում երբեք ընտրությունների միջոցով կամ եղել է պալատական ներքին այսպես պալատական հեղաշրջումների միջոցով օրինակ 98 թվականին ասենք որ տեղի ունեցավ կամ 2018 թվականին այն ինչ որ տեղի ունեցավ մի կողմ թողնելով դա ինչպես տեղի ունեցավ ինչ հանգամանքներում տեղի ունեցավ այդ հարցերը մի կողմ թողնելով դրա ժամանակը չէ հիմա բայց այո պետք է պատրաստվել այդ գործընթացին ես մասնագետը չեմ քաղաքական տեխնոլոգիաների որเปզի այս պահին խոսեն ինչ տեխնոլոգիաների վերաբերյալ բայց ակնհայտաբար մի բան պետք է հաշվի առնել որ այն դժգոհությունները այն քննադատությունները ու այն առաջարկությունները, որը հանրության շրջանում, այն մարդկանց շրջանում, ովքեր որ ուզում են փոխել իշխանություններին, դրանք պետք է հավաքել, վերլուծել, հասկանալ եւ ստեղծել այնպիսի ֆորմատ, որը լինի ինկլյուզիվ, հա, որը լինի ներառական, բացառող հայտարարություններ, օրինակ, չանել, հա, հարթակներից եւ սпасել ինչեւ որ տեղի կունենա այն ինչ որ անհրաժեշտ է որովհետև իշխանապահությունը իսկապես Հայաստանի Հանրապետության կենսական հայ ժողովրդի կենսական շահերից է բխում այս իշխանությունները նրան ցանկացած քայլը հայ ժողովրդի կենսական շահերի դեմ քայլեր են Շնորհակալ եմ հարցազրույցին Արտան Սողոմոնյան։ Զրուցեցի համախմբում նախաձեռնության անդամ Երևանի պետական համալսարանի դոցենտ Մենուա Սողոմոնյանի հետ։